Բարձրացես, այս օրերին Հայաստանի հանրային քաղաքական շրջանակների ուշադրության առանցքում շարունակում են մնալ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները, նախորդային կրակոցները Սոտքի հատվածում տեղակայված հայկական թիրքերի ուղղությամբ, այսօր հրադադարի ռեժիմի խախտումը անօթաչու թռչող սարքի կիրառմամբ, եւ իհարկե քաղաքական դիվանագիտական հարթության մեջ առաջիկայում նախանշված հանդիպումները Բրյուսելում այս կիրակի եւ հունիսի 1-ին Քիշնևում երկրների ղեկավարների մակարդակով, մինչ այդ մայիսի 19-ին նաեւ եւս մեկ հանդիպում Մոսկվայում արտգործնախարարների մակարդակով։ Սա ազատ Free News-ի ես հիմա զրուցելու եմ հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, բարևձեզ։ Մեզ ուրիշը սկսենք գետնի վրայից, ինչպես ասում են, Սոտքից, հետո տեղափոխվենք արդեն Բրյուսել, Մոսկվա եւ Քիշնև։ Ինչ տեղի ունեցավ Սոտքում ձեր կարծիքով, ինչ տեղի ունեցավ, ինչու, ինչ նպատակով, ում հովանավորությամբ։ Նախ ասեմ, որ միանում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի երեկվա կառավարության նիստում հնչեցրած տեսակետներին, դրանք բոլորը իրական են եւ իրական հողի վրա այդտեղ որևէ չափազանցություն չկա։ Ավելին կուզենայի ավելացնել նաեւ այստեղ արտաքին քաղաքական խաղացողների բաղադրիչը, մասնավորապես Ռուսաստանի բաղադրիչը եւ տնտեսական բաղադրիչը, որը շատ լուրջ նշանակություն ունի, որովհետեւ բոլորս գիտենք, որ Սոտքում պատմությունները արդեն 1 ամսից ավել է սկսել են, որ ռուսները դուրս են գալիս կարծես թե Սոտքից, ինչու եմ ասում կարծես թե, որովհետև այո, որովհետև երեք շաբաթ առաջ կրակոցներ եղան Սոտքում, հանքավայրը շահագործող ռուսական ընկերությունն ասաց, որ հանքավայրը շահագործելը դժվարացել է, որովհետև պատերազմական գոտում է, չեն կարողանում աշխատողները գնալ իրենց աշխատանքի վայրը, հետևաբար իրենք կրճատումներ են անելու, մարդիկ դուրս եկան փողոց փակելու, դրան խառնվեց Գեղարքունիքի մարզպետը, որը 1 օր հետո հանդիպեց աշխատողների հետ եւ նրանց ասաց, որ մի մասին ուրիշ տեղեր են տեղավորելու, իսկ մնացածը պիտի իրենց գլխի ճարը տեսնեն։ Եվ այդ գործընթացը շարունակվում է նաեւ շղթայական ռեակցիայով, տեղափոխվում է Արարատ, որտեղ Սոտքի հատկանյութը մշակում է Արարատու ոսկու կորզիչ կոմբինատը, ՈԿՖ-ը, ֆաբրիկան, եւ Արարատի երկաթգծի կայարանը, որը սպասարկում է հիմնականում այդ վագոնները, որոնք գալիս են Սոտքից, երկու տեղում է լուրջ կրճատումներ են, եւ իմ կարծիքով այդ ամենը ուղղված է երկրի իշխանությունների դեմ, այսինքն մոտավորապես ենթատեքստը սրանում է, դե ամուր շարը սարեք շահագործելու, գնացեք այնտեղ աշխատեք այս ենթատեքստի վրա, ուզում եմ ճիշտ հասկանում, որ Ռուսաստանը այս պարագայում նույնիսկ զոհում է իր տնտեսական շահերը քաղաքական դիվիդենդների Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանությունների դեմ ինչ որ բաներ առաջացնելու։ Ոչ, իմ կարծիքով լրիվ հակառակը։ Ռուսաստանը նման քայլ անելով փորձում է շահել թե քաղաքական հարթության մեջ եւ թե տնտեսական հարթության մեջ, եւ դա մի քանի քայլանի գործընթաց է, տնտեսական հարթության մեջ հետեւյալն է։ Իրանք նման բան անելով պարտադրում են Հայաստանի իշխանություններին, որ ամուր սարում սպասվելիք 220 միլիոն ներդրումից մասնավորապես 120 միլիոնը չարվի, որը կոնկրետ ֆաբրիկայի կառուցման խնդիրն է լուծելու, եւ այնտեղից հանքանյութը մեքենաներով տեղափոխվի Արարատի ֆաբրիկա, որտեղ էլ վերջնական ոսկին ամուր սարի ստանան իրենք եւ վաճառեն իրենք։ Այսինքն, այսպես ասած, արևմտյան կամ կանադական կապիտալը ոսկի չվաճառի միջազգային շուկայում, եւ Հայաստանի բնական ռեսուրսները հիմնականում վաճառեն իրենք, այսինքն ես մեխանիզմ է, պարտադրանքի մեխանիզմ է, որով ուզում են հասնել ամուր սարի վերջնական արդյունքը իրենց մոտ իրացնելու խնդրին։ Սա շատ վատ է, որովհետեւ Արարատի ոսկու ֆաբրիկան աշխատում է ցիանային տարբերակով, խիստ թունավոր ու նախորդ դարին բնորոշ ոսկի մակրման մեթոդներով, այնքան վտանգավոր, որ նույնիսկ իր փոչահանքերում թռչունների չթունավորման կամ կենդանիների ջուր չխմելու հնարավորությունից զրկելու համար Միացյալ Նահանգների դեսպանատան ֆինանսավորմամբ այդ չվերթվող թռչունների համար ձայնային ազդանշանների համակարգ է դրվել, որ հենց իջնեն, ձայն անեն ու թռչունները տռնեն, չվարակվեն, այսինքն խնդիրը այս հարթության մեջ է։ Ամուր սարում լրիվ այլ տարբերակ է, այնտեղ Ալբիոն է կիրառվելու, այնտեղ անհամեմատ ավելի մաքուր է, եւ այս պարագայում ես գտնում եմ, որ ճիշտը ամուր սարում
voscu, corzici, fabrica unenalne, e mai vaia stanit în test ce-am diversificat manamaj, zernatul net talberacne. Caracacan arumov, hântire ail hatcani șuni, e ca este caracacan arumov, n-ai vrut să ne riși agărgărvațuțiune. Poate era trechete, sot cu hankavaire liner american, u ete cracosneran, ei nu tulce taim, ureta hankavaire naș cape. American caravaruțiune, mian camis că mi geamăter, u carcherele. Իսկ երբ որ նայում ես Սոտկի կրակոցներից հետո Ռուսաստանի արտգործնախարարության Մարիա Զախարովայի հայտնած տեսակետը կամ արտգործնախարարության հայտարարությունը, որտեղ կողմերին կոչ է արվում ողջախոհության, այսինքն կողմերին զուսպ մոտեցում են ակնկալում եւ կոչ են անում չձեռնարկել գործողություններ, որոնք հանգեցնում են լարվածության աճի։ Մենք կշարունակենք շփումները Բաքվի եւ Երևանի հետ։ Այսինքն հավասարության նշաններ են դրել Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ հստակ ու 100% իմանալով, որ սկսել են նրանք, որ Հայաստանը չունի այդ հնարավորությունը, ես ցավով եմ ասում, որ չունի, շատ կուզենայի, որ Ադրբեջանի հայտնած տեսակետներ, որ մենք ենք սկսել, մենք ենք արել, մենք ենք ուզում այդ վերցնել, իրականություն լինեին։ Բայց բոլորն էլ գիտեմ, որ այդ հնարավորությունը ռուսները առավել եւս գիտեմ, որտեւ իրենք էստեղ կանգնած են, էստեղ նետ։ Այդ ամեն ինչն իմանալով իրենք հավասարության նշան են դնում։ Սոտկի հանքավայրը պիտի ասեմ, հանքավայրի ռեսուրսային բազայի 80%-ը Հայաստանի Հանրապետության սահմաններում է գտնվում։ Այդ սահմանները վիճարկման չեն ենթարկում։ Ադրբեջանը դա չի վիճարկում։ Ադրբեջանն այսօր այնտեղ նման գործընթացներ անելով դիրքային հարմարավետությունն է վիճարկում, ոչ թե այդ տարածքը իրենն է, թե ոչ, ինքը չի իշնում այդտեղ։ Այսինքն այդ տարածքը ամբողջությամբ Հայաստանի տարածք է։ Եվ Ռուսաստանը, որը մեր ռազմավարական գործընկերն է, ինքն էլ պիտի շահագրգռված լինի, որ այդ տարածքը ճիշտ շահագործվի։ Ավելին, այդ տարածքում եղած ոսկին, ոսկու պաշարները նման քանակությամբ շահագործելու պարագայում դեռ 100 տարվա պաշար ունենք։ Եվ այդ հանքավայրը չի կարող պարապուրտի ենթարկվել, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ճիշտ կանի, եթե ռուսները հրաժարվում են այդ շահագործելուց, անմիջապես լիցենզիան տա որևէ ամերիկյան ընկերության, թող գան, շահագործեն ու այնտեղ որևէ կրակոց չի լինի վստահեցնում։ Ռուսները չեն հրաժարվի, ոչ էլ կշահագործեն։ Դե, եթե չեն հրաժարվի, չեն էլ ստանա ամուլսարը, եւ այդ դեպքում կկորցնեն թե տնտեսության մեջ, եւ թե քաղաքականության մեջ։ Իսկ քաղաքականության մեջ Ռուսաստանը ոչ թե կոնֆլիկտների լուծմամբ է իր ներկայությունն ապահով, այլ կոնֆլիկտներ ստեղծելով։ Եվ երբ որ տեղի ունեցավ ամերիկյան հանդիպումը եւ այդ հանդիպման ժամանակ երկու կողմերն էլ հայտարարեցին, որ առաջընթաց կա, Ռուսաստանը համարեց, որ կոնֆլիկտ է լուծվում, որ իրեն ձեռնատու չի, իրեն պետք է կոնֆլիկտը։ Պատկերացրեք, եթե հայ-ադրբեջանական կոնֆլիկտ չլիներ, Ռուսաստանի այստեղ լինելու ու՞մ էր պետք լինելու, Ադրբեջանին թե մեզ։ Այսինքն Ռուսաստանը մեծ շատ պարզ ու լավ հասկանում են։ Հետևաբար նաև այդ Սոտկում կոնֆլիկտի սկսելը, դրանով ամուրսարին անդրադառնալը, դրանով էս վերջին գործընթացները ունեն նաև քաղաքական նման ենթատեքստ, կոնֆլիկտը ամուր պահել, սեփական ներկայությունը պահելու, իրենց դիմելու, իրենց մոտ հանդիպումները գնալու։ Ռուսաստանի մասով հասկացանք, բայց Ադրբեջանը ինչ շահագրգռություն ունի այդ կոնֆլիկտը շարունակելու, ձգելու, ագրեսիվ գործողություններ անելու այն տեպարագայում, երբ որ ասում եք Վաշինգտոնյան հանդիպումների շարքից հետո Բլինքենը հայտարարեց լավատեսական հայտարարություն, որ առաջընթաց են գրած են կողմերը, որ ճգնության դեպքում մոտ ենք համաձայնությանը եւ այլն եւ այլն։ Ռուսաստանը հասկացանք, Ռուսաստանն ասում է այդ լավատեսությունը չի համապատասխանում Բաքվի եւ Երևանի դիրքորոշումներին։ Իսկ Ադրբեջանը Նախ Ադրբեջանի քայլերի առումով Հայաստանի Հանրապետության վարչապետը երեք նշեց, ասացի, որ դրանց հետ համաձայնում, որտեվ Ադրբեջան այդ տակտիկան իր բնավորության գիծ է սարքել ավելին փոքելու համար։ Բայց ակնհայտ էր, որ Միացյալ Նահանգներում տեղի ունեցած Միրզոյան Բայրամով հանդիպումը դրական արդյունք ուներ եւ Ադրբեջանը տուն վերադառնալով հասկացավ, որ այդ դրական տեղաշարժը ինչ ինքը նշում է հակադրվելով ռուսներին, ինչը նաեւ երեք վարչապետը նշեց հակադրվելով ռուսական ԱԳՆ-ի այդ տեսակետին, այդ լավատեսությունը այնքան էլ իրենց սրտով չի, որովհետեւ այդ լավատեսության պարագայում իրենք պարտավոր են առաջնային քննարկել Լեռնային Ղարաբաղում բնակվող հայության անվտանգության եւ նրանց իրավունքների խնդիրը։ Ինչ է նշանակում անվտանգության խնդիր։ Անվտանգության խնդիր նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղում բնակվող բնակչության ֆիզիկական անվտանգությունը գոնե առաջիկա 10-15 տարում պիտի ապահովեն նման իրավունք ունեցող միջազգային խաղաղարար ուժերը։
Ռուսական բանակը նման իրավունքներ չունի։ Ավելին, ռուսական բանակի այսօրվա դրությամբ Լեռնային Ղարաբաղում գտնվելը, նույնիսկ Ադրբեջանի խորհրդարանը, մեջլիսը նրանց իրավունքներն ու ներկայությունը չի հաստատել։ Առ այսօր չի հաստատել։ Իսկ եթե նայենք Շուշիի համաձայնագրով Թուրքիայի հետ կնքածը, ընդհանրապես չի էլ հաստատելու, այս ակնհայտ է։ Հետևաբար այդ կառույցը ամսի 9-ի փաստաթղթից դուրս անօրինական կանգնած կառույց է, որը չունի որևէ լիազորություն։ Իսկ դա ապահովելու համար Լեռնային Ղարաբաղում պիտի կանգնեն ՄԱԿ-ի հովանու ներքո նման իրավունքներ ունեցող և անվտանգության համար երաշխիքներ տվող քաղաքական ուժեր, որ մենք համաձայնվենք, որովհետև մենք պիտի համաձայն լինենք, որ այդ ուժերը պիտի փոխարինեն մեր պաշտպանության բանակին, փոխարինեն մեր ազդեցությանը այնտեղ, և մենք համաձայնում ենք, որ իրենք գան ու Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունն ապահովեն։ Իսկ որպեսզի ապահովեն, նրանք պիտի ունենան լիազորություններ, նրանք պիտի ունենան համապատասխան սպառազինություն, այդտեղ պիտի գրված լինի, թե որ դեպքերում իրենք պիտի խառնվեն ու չկիրառեն կամ չկիրառվեն։ Ինչը Ադրբեջանին ձեռնտու չէ։ Ինչը Ադրբեջանին միանշանակ ձեռնտու չէ։ Երկրորդ, երբ որ ասում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներ, այստեղ ի նկատի ունեն այդ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իշխանություններ ընտրելու, ընտրություններին մասնակցելու, դատական համակարգի, մինչես ունեցած ժամանակ, սրանք հարցեր են, որոնք Ադրբեջանը պիտի սկսի Լեռնային Ղարաբաղի հետ քննարկել, ավելին Հայաստանն առաջարկում է, որ այդ քննարկի երրորդ կողմի ներկայությամբ։ Եվ այստեղ էլ Ադրբեջանը շատ բան ասելու հնարավորություն չունի։ Հետևաբար սա էլ իրեն ձեռնատու չի, որտեղ ինքը իր երկում բացարձակ ուրիշ քաղաքականություն է վարել, ու մենակ այն, որ ինքը պոկում է Միացյալ Նահանգների բանակցություններում, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և հակառակը, բավարար չի, որովհետև Հայաստանը 91 թվականին էլ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և Հայաստանը երբեք էլ Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ չի ունեցել։ Մենք ունեցել ենք ինքնորոշման, իրավունքի պահանջ, մենք չենք ունեցել տարածքային պահանջ Ադրբեջանից, մեզ ադրբեջանական հողեր պետք չեն, մեզ պետք են, որ Ղարաբաղում ապրող մեր հայրենակիցները իրենց հայրենիքում ունենան ինքնիշխանություն, կարողանան ապրել։ Եվ Ադրբեջանը ճանաչի մեր տարածքային ամբողջականությունը։ Եվ Ադրբեջան Վաշինգտոնից հետո վարչապետը փակագծեր բացեց կարծես և նշեց այն սկզբունքային հարցերը, որոնց շուրջ համաձայնություն դեռ չի կայացվել։ Մեկը Արցախի հարցին էր վերաբերում, ինչին դուք անդրադարձաք, մյուսը Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նույն 29-8-ի դրա ամբողջականությունը ճանաչելու մասով։ Այստեղ մի նրբություն կար արձագանքին, մենք Ռուսաստանի անդրադարձանք, Միացյալ Նահանգների արձագանքին չի ասում։ Այս տեսակ բռնությունը մեր կարծիքով խատարում է Հայաստանի Ադրբեջանի առաջընթացը դեպի կայուն և արժանապատիվ խաղաղություն, և մենք կոչ ենք անում այս երկու երկրների առաջնորդներին Բրյուսելում մայիսի 14-ին սպասվող հանդիպման ժամանակ համաձայնել և հետ քաշել զինված ուժերը սահմանի երկայնքով, ինչպես որ քննարկվել է մայիսի սկզբին պետքարտուղար Բլինկենի մասնակցությամբ բանակցություններում։ Տարածքային ամբողջականությանն է վերաբերում, և ինչ ասել է, ինչպես որ քննարկվել է մայիսի սկզբին Բլինկենի մասնակցությամբ, քննարկվել և համաձայնություն է ձեռք բերվել, Ադրբեջանը հիմա հրաժարվում է դրանից, թե քննարկվել է, և այդ համաձայնության շրջանակներում Ադրբեջանը այս առաջ խաղացումն անփորձում է անել։ Նախ պիտի նշել, որ Պրագայում այդ համաձայնությունն արդեն փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ես ասեմ Սարազած Ռուս Նեֆրի Նյուզի եթերում, ես զրուցում եմ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ, մենք հասանք Միացյալ Նահանգների արձագանքին։ Նախ պիտի նշեմ, որ նման համաձայնության արդեն Պրագայում էր կայացվել, որ Հայաստանն ու Ադրբեջանը պիտի փոխադարձաբար ճանաչեն իրար տարածքային ամբողջականություն։ Այդ գործընթացը սկսեց վարչապետի առաջին մասնակցությամբ ժողովրդավար երկրների համաժողովին, որտեղ վարչապետը բարձրաձայնեց, որ թող Ադրբեջանն ասի, որն է ինքը համարում կամ որ տարածքն է ինքը համարում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն։ Եվ դրանից հետո արդեն խնդիրներ առաջացան, իսկ կա քարտեզ, որը Հայաստանը համարում է, որ դա իր տարածքային ամբողջականությունը այդ շրջանակում է, կա քարտեզ, որը Ադրբեջանը կընդունի, որ դա Հայաստանի տարածքային ամբողջականության շրջանակում է, և Պրահայում ասվեց, որ այդ քարտեզը իրենց պատկերացմամբ 91 թվականին ՄԱԿ-ում, երբ որ մեր դրոշները բարձրացրեցին մեր ու Ադրբեջանի, այդ քարտեզն է, ընդունում եք դա։ Երկու կողմն էլ ասացին, որ այո, ընդունում են։ Այսինքն, այսօր եթե Ադրբեջանը փորձի էլ հրաժարվել, չի կարող ամբողջական հրաժարվել։ Բլինկենի հետ հանդիպման ժամանակ իմ խորին համոզմամբ արդեն
Այդ ընդունված քարտեզի շրջանակում զորքերի տեղաբաշման խնդրին է վերաբերվում։ Եվ այստեղ Ադրբեջանը փորձում է խնդիրը տեղափոխել այլ հարթություն, որովհետև իրեն այդ հարթությունում կոմֆորտ չի զգում։ Այլ հարթությունը հետևյալումն է. Եթե Միացյալ Նահանգները առաջարկում է առաջնային լուծել Լեռնային Ղարաբաղի, այո, Արցախի անվտանգության եւ իրավունքների խնդիրը, ապա Ռուսաստանն առաջարկում է խնդիրը լուծել նախ ճանապարհների ապաշրջափակման, տարածիկ ճանապարհների եւ սահմանազատման, քանի որ հիմք բերելով Արցախի կարգավիճակի խնդիրը հիմա չի կարող լուծվել ու դա պիտի թողվի հետոյի։ Միանգամից Ադրբեջանը տեղափոխվում է ընդդաշտ, ասում է, այ այն ինչ որ Բլինկենն առաջարկում է, մենք այդ դիտարկում ենք սահմանազատման ենթատեքստում։ Այստեղ իրականում հակասություն չկա, որովհետեւ երբ որ Հայաստանի վարչապետն առաջարկում է զորքերը զուգահեռաբար հետ քաշել սահմանագծից, հետո քննարկենք էլի սահմանազատման խնդիրը։ Այսինքն, այս ենթատեքստում Ալիևը բանակցելու շատ հնարավորություններ չունի, մանյովրելու լավ տեղեր չունի։ Ադրբեջանն էլ Ռուսաստան չի, որ պատերազմ հայտարարի ամբողջ աշխարհին, հետևաբար ինքը որոշակի ձգձգման ելքեր է փնտրում կամ փորձում է այսօրվա ուշադրությունը շեղել այլ խնդրի վրա, ինչի մասին ասաց վարչապետը, նոր ինչ-որ բան ձևավորել, բոլորը սկսեն դրանից խոսել, Հայաստանը հնարը հրաժարվի կամ հնարին համարի հիմի նորից բանակցություններ գնալու, այդ արանքում ժամանակ շահի ու փորձի այդ իրավիճակից դուրս գալ։ Հիմա ինչ սпасել Բրյուսելից։ Իմ կարծիքով խնդիրը հետևյալումն է, որ Ադրբեջանը երկու պարագայում էլ, թե ամերիկյան տարբերակի, որը ասում է նախ կարգավիճակ, հետո նոր մնացած հարցերը, եւ ռուսական տարբերակի, որը ասում է մնացած հարցեր, նոր կարգավիճակ, պրոբլեմ ունի։ Որովհետեւ եթե ինքը համաձայնվում է նախ կարգավիճակ, այս դեպքում խաղաղարարներ են գալու կանգնեն Լեռնային Ղարաբաղում, խնդիրը մտնելու է այդ դաշտ, խնդիրը մտնելու է իր եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների բանակցության դաշտ, որը իրեն բացարձակապես ձեռնատու չի եւ ինքը 20-ի պատերազմը չէր սկսել նման արդյունք ունենալու համար։ Եթե ինքը մտնում է ռուսական դաշտը, ռուսներն էլ իրենց սեփական շահը շատ լավ գիտեն, գիտեն կոնֆլիկտը պահելու եւ իրենց ներկայությունը պահելու ձևերը եւ համապատասխան տեղերից կարողանում են կարճել, եւ այստեղ իրենք փաստաթղթում պարտադիր գրել են տալու, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ կարգավիճակի հարցի քննարկումը թողնել հետագային։ Այս նախադասությունը էլի Ալիևին ձեռնատու չի։ Եվ պրակտիկորեն այսօր գնդակը Ադրբեջանի դաշտում է, եւ Ադրբեջանի նախագահը պիտի որոշի, թե երկու տարբերակից ո՞ր մեկին է գնում։ Անկախ նրանից ինքը սահմանային ինչպիսի միջադեպեր էլ փորձի ստեղծել ու ժամանակ ձգել, միևնույն է, մեծ հնարավորություններ ինքը չունի։ Եվ այս առումով ես գտնում եմ, որ Լեռնային Ղարաբաղը լուծումների լուրջ հնարավորություններ ունի, ուղղակի այստեղ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կոնկրետ համագործակցած միուղության վրա աշխատանք է տանել պետք, հասկանալ է պետք, թե կողմերից որ կողմն է, որ մեզ բարեկամն է, ում հետ է, որ մեր շահերը համընկնում են, որտեղ է, որ մենք կարող ենք ավելին վերցնել, եւ այս ենթատեքստում գնանք խնդիրների լուծման։ Ես համոզված եմ, որ որևէ տարբերակ Ալիևին ձեռնատու չի, ինքը ցանկացած տարբերակ մերժելու է, իսկ եթե Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները այսօրվա իրավիճակը հաշվի առնելով այս սանդրության մեջ շարունակեն պայքարել ու ապրել Լեռնային Ղարաբաղում, 1-2 տարի հետո մենք ունենալու ենք այն վիճակը, ինչը ունեցան Կոսովյան ալբանացիները Սերբիայի հետ ընդհարումներից, այո, անջատում հանուն փրկության մեխանիզմը։ Բայց մինչև այդտեղ հասնելը հիմա Բրյուսելն է, Բրյուսելից հետո նախատեսված են ուղարկված նախարարների մակարդակով Մոսկվայում այդ հասկացանք, դրանից հետո արդեն ունիսի 1 Քիշնև, բայց այստեղ արդեն ինչ որ տարընթերցումներ, տարաձայնություններ կան, Բաքուն շտապեց հայտարարել, թե մենք վերջնական համաձայնություն չենք տվել, եւ շատ հնարավոր է, որ Ալիևը չմասնակցի այդ հանդիպանը, Եվրամիությունը հակադարձեց, թե ոնց պայմանավորվածություն ձեռք բերվել է եւ պետք է սա ինչի մասին է, էլի ծկծկման դրամաբանության մեջ նայենք, հա։ Ես կարծում եմ, մինչեւ տեսնեն Թուրքիայում ինչ կլինի, չգիտեմ։ Ես կարծում եմ, որ այո, սա վերջին ամերիկյան հանդիպումից հետո Քայլ առաջի տրամադրության տեղափոխում է տեղում եւ սեփական թիմերի հետ քննարկման արդյունքում եկած այդ հետեւությունների,
Այսինքն մարդիկ եկել են, ներկայացրել են, ինչ է բանակցվել։ Այո, եթե Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի եւ վարչապետի մոտեցումները նույնն են եղել, ես չեմ կարծում, որ Բայրամովի ու Իլհամ Ալիևի մոտեցումները համընկել են, եւ այստեղի այդ նշված առաջընթացից ինչ որ բաներ ուզում են աչուձախանել, բայց ասեմ, որ եթե իրենք ինչ որ բանից էլ փորձում են շեղվել, այդ ավելի շատ մեծ ձեռնատու է, որովհետեւ ես էլի եմ ասում, որ խնդիրը տեսում եմ Կոսովյան տարբերակով, որ վերջնական արդյունքում աշխարհն ասի, եթե Ադրբեջան դու որևէ տարբերակի չես համաձայնվում, իսկ ու չհամաձայնվելը նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը ենթարկվելու է բռնի տեղահանության կամ ցեղասպանության, հետևաբար նման բան թույլ չտալու համար մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի ինքնիշխանությունը կամ անկախությունը, կամ գնա Կիպրոսյան տարբերակին, ասի այս դեպքում այդ թույլ չտալու համար մենք սառեցնում ենք կոնֆլիկտը, այստեղ կանգնեցնում ենք միջազգային խաղաղարար ուժեր, փակում ենք այս ամենը ու կարգավիճակի խնդիրը թողում ենք լուծելու հեռու հետագայի համար։ Այս տարբերակն էլ է հնարավոր։ Ընդհանուր առմամբ ես նայում եմ հնարավոր տարբերակ նաև Ռասմուսենի ասած, որ միջազգային խաղաղարարների մեջ մեծամասնություն ներգրավի նաև ռուսական զորքերը, եթե իհարկե Ռուսաստանն ուզենա այդ ունենալ, իրականում ես համոզված եմ, որ ու վստահ եմ, որ Ռուսաստանը հեռանում է տարածաշրջանից, ինքը լքում է մեր տարածաշրջանը, այսօրվա Ռուսաստանի ու մեր պատկերացրած Ռուսաստանի իրավիճակները բացարձակ տարբեր են, Ռուսաստանը շատ լուրջ խնդիրներ ունի, թե ներքին, ներքաղաքական, արդեն իշխանական բուրգում տեղի ունեցող գործընթացներում մենք լսում ենք Ռուսաստանի տարբեր ռազմական գործիչների հայհոյախառն արտահայտություններ, ու եթե Ռուսաստանը կառավարողը կամ Ռուսաստանում որոշումներ կայացնողը այդ մարդիկ են, ապա Ռուսաստանը միանշանակ սառը բունտի շեմին է կանգնած, իսկ Ռուսաստանը բունտերի երկիր է, միշտ էլ ընդեղ տեղի են ունեցել արյունալի բունտեր, եւ այդ պարագայում Ռուսաստանը հեռանում է, Ռուսաստանը հեռացել է նաեւ 90-ական թվականներին Հայաստանից, եւ սա ռեալ հիմքեր կա, որը ես տեսնում եմ, օրինակ ռուսական ռազմաբազայում մենք ունենք 109 տանկ, այսինքն ռուսական բազան այսօր 109 տանկ ունի, իսկ ուկրաինական ֆրոնտում իր տանկերի 90%-ը ջևելիններով ոչնչացվել է։ Եվ այսօր նույնիսկ Ուկրաինայի հակահարձակմանը հակադրվելու համար իրենց 300-500 տանկ է պետք, որ իրենք չունեն։ Ստացվում է, որ Հայաստանում եղած տանկերը Ռուսաստանի անհրաժեշտ տանկերի 1/3-ն են կամ 1/5-րդ։ Եվ իրենք այդ տանկերը պիտի տանեն, ավելին, մի տանկը սպասարկում է 4 զինվոր, այդ նշանակում է, որ 436 տանկը սպասարկող զինվոր կա այստեղ, հետևաբար իրենք այդ զինվորներին էլ են տանելու։ Պիտի ասեմ, որ վստահաբար ես տիրապետում եմ դրան, որ ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ Գյումրիի բազայի 50%-ին արդեն իսկ տեղափոխել են, հիմա մի հատ էլ 460 որ տեղափոխեն, 436 որ տեղափոխեն, տակը ոչինչ չի մնա, սակայն հայտ է, հզոր երկիրը հիմա մնացել է Գյումրիի ռազմաբազայի 100 տանկի, այն ինչին ռուսական կայսրությունը հասավ իր 300 տարվա պայքարի, դեգերումների եւ այլնի արդյունքում, այսօրվա ռուսաստանի իշխանությունները Կադիրովներով եւ այլներով զրոյացրեցին, որովհետեւ տակը չդրեցին որևէ գաղափարախոսություն, չդրեցին միտք, իմաստ, այսօրվա ռուսական զինվորը չգիտի ինչի համար է կռվում, ինչ է անում Ուկրաինայում, այն դեպքում, երբ որ իր զոկանչը ապրում է Ուկրաինայում եւ երեխեքին սալ է ուղարկում։ Ռուսական բանակից խոսեցինք, մերին էլ արժե անդրադառնալ, հատկապես այսպես չի ադրբեջանական ագրեսիայի համատեքստում, ինչ կասեք հայկական բանակի զինված ուժերի գործողությունների մասին։ Նախ պիտի ասեմ, որ հայկական բանակը երբեք խիզախության խնդիր չի ունեցել, հայկական բանակը ունեցել է խնդիր սպառազինության եւ զինամթերքի, իսկ վերջին պատերազմը ցույց տվեց, որ նաև խնդիր է ունեցել սպառազինության որակի, երբ որ իր դեմ կռվում են 5-րդ սերնդի սպառազինության առումով։ Մեր տղեկի խիզախությունը լուծել է շատ լուրջ խնդիրներ, թե Արցախյան առաջի պատերազմում եւ թե այս երկրորդ պատերազմում, որովհետեւ եթե այդ խիզախությունը չլիներ, մենք այսօրվա այս Արցախն էլ չէինք ունենալու։ 44 օրը, այո, 44, որևէ երկիր չէր դիմակայելու թուրք, ադրբեջանական եւ սիրիական վարձկանների 44 օրյա ճնշումներին, ոչ Վրաստանը, ոչ Մոլդովան, այդ շարքը նայեք, մեր Բալթյան հանրապետությունը, որևէ մեկը չէին դիմանալու։
44 ore եղել է մեր զինվորի խզախության հաշվին։ Դրանից հետո էլ սահմաններում տեղի ունեցածը, Սևլեջի շրջանում, այս վերջերս Ջերմուկում տեղի ունեցածը եւ այլ հայ զինվորի խիզախությունն է, որ ինչ որ պարագայում այդ կանգնեցրել է։ Ես վերջի կրակոցների ժամանակ էլ ասում են, չէ՞, որ մեր իհարկե ես վերջի կրակոցներում էլ ու ես վերջի գործընթացները, որոնք տեղի են ունենում, ցույց են տալի հետեւյալ բանը, որ թե տեղ գյուղում, թե երեք տեղի ունեցածի պարագայում Ադրբեջանը ոչ միայն համազոր զոհեր է ունենում կամ ավելին է ունենում եւ ստիպված է լինում կանգնելու առանց արտաքին միջամտության։ Տեսեք, չեն ասում միջամտեցին ռուսները եւ դատարեցվեց, միջամտեցին արևմուտքը։ Ոչ մեկ չմիջամտեց, միջամտեց հայ զինվորը, Հայաստանի Հանրապետության բանակը կա, հայ զինվորը կամքով ուժեղ է, կարողանում է պայքարել, արժանապատիվ է եւ հայ զինվորը սոտքում կանգնեցրեց երեկվա պատերազմը։ Իսկ կանգնեցրեց, որովհետև որոշակի սպառազինություն ունի, գոնե ինչ-որ չափով, ոչ օթային պայքարում, հակառակորդին հակադրվելու եւ նրան պարտության։ Առաջորդ կրակոցներ, հետո մեր բանակը կանխարգելեց, համարժեք պատասխան տվեց ուժգու, եւ հիմա անօտաճու թռչող են օգտագործել իրենց փորձված միջոցը, որի դեմ կարծես թե մենք էլ ամբողջ խնդիրը նրանում է, որ մենք էլ ենք կարողանում անօտաճու թռչող սարքեր կիրառել հայկական արտադրության։ Իսկապես այդպես է, Հայաստանում իրանական արտադրության անօտաճու թռչող սարքեր ցավոք չկան, բայց հայկական արտադրության անօտաճու թռչող սարքերը տեղ գյուղում տեղի ունեցած գործընթացների ժամանակ իրենց շատ լավ դրսևորեցին, եւ այդ առումով Ադրբեջանն արդեն զգուշավոր է, եւ դրա համար էլ 3 անօտաճու հարվածային թռչող սարքեր չի կիրառել, 3-ը ինչ որ կիրառվել է, դրանք հետախուզական անօտաճու թռչող սարքեր են, դիրքային պայմանները նկարելու, դասավորությունը ցույց տալու, չգիտեմ, եւ այլ սխեմաների համար են, ոչ թե հարվածային թռչող սարքեր են եղել։ Նման իրավիճակներում, երբ որ իրենք անօթաչու իրենց թռչող սարքերն են օգտագործում բայրակթարները, Հայաստանն էլ ունի որոշակի նոր սպառազինություն, որը կիրառում է, որը նույնպես շատ ցավոտ է։ Ցավոք այդ սպառազինությունը մենք շատ մեծ մասշտաբներով նման սպառազինության գնման գումարներ արդեն վճարել ենք, ցավոք շատ դանդաղ է գալիս, բազմաթիվ օբյեկտիվ պատճառներով, որովհետև ռուս-ուկրաինական պատերազմը ստիպում է մեծ ուշադրություն դարձնել մեր հարևան Իրանի տարածքի վրա, իսկ մեր զինամթերքն անցնելու միակ ցամաքային ճանապարհը ցավոք Իրանով է, Վրաստանով մենք այդ հնարավորությունը չունենք։ Մեկ հարցելու առաք ավարտենք, մենք ըստ էության այս 30 րոպեների ընթացքում խոսեցինք վերջին զարգացումների մասին եւ քաղաքական, դիվանագիտական եւ ռազմական եւ տնտեսական հարցությունների մեջ, չնայած գետնի վրա ադրբեջանական ագրեսիային, բայց ես տպավորություն ստացա, որ մեր այդ զարգացումները այնքան էլ վատ չեն մեզ համար, եթե նույնիսկ չասենք լավ։ Ես համարում եմ, որ զարգացումները, որոնք այսօր իրական հողի վրա գոյություն ունեն, լավատեսության հույս են ներշնչում։ Դիվանագիտության առումով միանշանակ է, որ մենք մեր դիրքերը բարելավել ենք եւ քաղաքակիրթ աշխարհը մեզ աջակցում է։ Մենք պարտավոր ենք ընդառաջ քայլեր անել։ Մենք պիտի նաև հասկանանք, որ Ռուսաստանի հետ արվող մեր ֆլիրտները որևէ արդյունք չեն տալու, եւ այդ ֆլիրտները ձևական իմաստ ունեն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, եթե Վլադիմիր Պուտինի հոր քուրի ծնունդին էլ մասնակցեն, միևնույն է, եթե իրենք ուզում են սոտքում բզբզել, բզբզելու են։ Հետևաբար այս բաները արդյունք չեն տալու։ Ուրիշ խնդիր, որ այդ հանդիպումներում բազմաթիվ հարցեր կա, որ հնարավոր է ճշտել, եւ այս առումով այդ հանդիպումներից, ասենք Մոսկվայում առաջարկվող հաջորդ հանդիպմանը, որին պիտի Արարատ Միրզոյանը մասնակցի, չմասնակցելը չեմ համարում ճիշտ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղին վերաբերող ցանկացած բանակցության, լինի այդ Մոսկվայում, լինի այդ Փարիզում, թե Միացյալ Նահանգներում պիտի մասնակցել, որովհետև մենք պիտի ասենք, որ Մինսկի խմբի եռանախագողները կան, գոյություն ունեն, եւ մենք խնդիրը տեսնում ենք նաեւ այդ ենթատեքստում, եւ այս առումով մասնակցություն պետք է։ Արտաքին քաղաքականում ռեալ առաջընթաց ունենք, այդ ամրապնդել ու առաջ տանել է պետք։ Ռազմական առումով տեսնում ենք, որ որոշակի առաջընթաց ունենք, ճիշտ է, դանդաղ է, Հայաստանի իր հնարավորությունների եւ իր հնարավորություններից ավելինի շատ պայմանագրեր ստորագրել է եւ գումարներ վճարել է, պիտի հասկանանք, որ խնդիրը
ոչ միայն գնելն է, այլ են տեղափոխելն է։ Եվ այստեղ գործող իշխանության որակները որևէ կապ չունեն։ Իհարկե կապ ունեն, ինչքան ժողովրդավար ենքան զենք վաճառողը շատ, ինչքան քիչ ժողովրդավար ենքան մեծ զենք վաճառողը միայն Ռուսաստանը կլինի, ով էլ այստեղից հանում է իր ունեցած սպառազինությունը։ Ես խորհուրդ կտամ 5-րդ Շարասյան մեր ընկերներին, գնան Գյումրի և թույլ չտամ, որ այդ տանկերը դուրս հանեն կամ համոզեն, որտեղ միգուցե իրենց հարաբերությունները շատ լավ են, կամ նախկին ընկերական հարաբերությունները Վլադիմիր Վլադիմիրիչ հետ աշխատեն և այդ տանկերը չանեն Հայաստանից։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում։ Ես զրուցում էի Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Կհանդիպենք։